Օրերս ավարտվեց 2 տարի 8 ամիս տևած մղձավանջը, որի ընթացքում ինձ մեղադրում էին ազատ խոսքի համար։ Կացվեց դատավճիռ, որին չեմ ուզում անդրադառնալ եւ որակել։ Փոխարենն ուզում եմ իմ երակտիկի խոսքն ասել այդ դժվարին եւ տարապալից օրերին ինձ զորավիք կանգնողներին։ Իմ ընտանիքին, կնոջս, զավակներիս, որոնքից է հավասար, գուցե նաեւ ավելի կրեցին զրկանքներ, բայց արժանապատվորեն, հպարտ կեցվածքով ու բարձր գլխով։ Երբեք չեմ մոռանա 11-ամյա դստերս արցունքները, երբ իմացավ, որ հայրը կալանավորված է, եւ չեմ ներելու։ Ինձ հետ միասին դժոխքի ոլորապետույթներն անցած եւ արդեն ինձ հարազատ հոգեվոր եղբայր դարձած իմ փաստաբանին Էրիկ Ալեքսանյանին։ Էրիկը բարձրագույն որակավորման պրոֆեսիոնալ է, որը փայլում է նաև իր բարոյական և մարդկային որակներով։ Շնորհիվ Էրիկի համապարփակ և խորը մասնագիտական գիտելիքների մեզ հաջողվեց հասնել այս արդյունքի։ Էրիկ ջան, եղբայրս, երախտապարտ եմ իմ ընկերներին և համախոհներին, որոնք ինձ չլքեցին իմ կյանքի սև շրջանում։ Դա յուրահատուկ փորձություն էր, որը ցավոք ոչ բոլորը հաղթարեցին, իսկ հաղթողներն ավելի բյուրեղացան և մնացին անբասիր և անապակ։ Խոնարհումս բարձրալին, որ ինձ պարգևել է հավատք, հայրենիք, ընտանիք, ընկերներ և Էրիկ Ալեքսանյան։